könnyes, sorik, nem jem dudi dumes, so boga. Pajan or tagir virali kisa, kim vanga, kavar visi bats, chtog nesim heta gaha or tinere. Inch pes nae, verchapes miatsi im Instagramian egin. Or tag arachine kimanas, te yerpe durs galu im hajort vidion, o katana tanasim kyanki, YouTube beats durs. Քանի որ Հայաստանում կորոնավիրուսով վարակվածների թիվը շատացել է, ու քանի որ ես անձամբ անցել եմ դրա միջով, գիտեմ թե ինչքան դաժան բան է դա, ու մինչև հիմա անգամ հոտարություն ես չի վերականգնվել, հենց այդ պատճառով որոշել եմ հատուկ ձեզ համար պատրաստել 3 առողջ ըմպելիք, որոնք կօգնեն ձեզ կարգավորել ձեր իմունային համակարգը, այսինքն բարձրացնել ձեր իմունիտետը։ Դե ի՞նչ, գնացինք։ Առաջին հյութի համար մեզ անհրաժեշտ է սև պղպեղ, աղ, լոլիկ, նանա, կոճապղպեղ և ջուր։ Բոլոր բաղադրիչները հեշտորեն կարող եք գտնել ցանկացած խանութում։ Կտրատում ենք լոլիկը հանելով կանաչ հատվածները։ Կարող եք մանր մասերի չբաժանել, որովհետև հետո մարացնելու ենք բլենդերի օգնությամբ։ Մեկնաբանություններում կարող եք գրել դուք լոլիկի, թե վարունգի սիրահարեք։ Օրինակ, ես սիրում եմ վարունգ, բայց չեմ անտեսում լոլիկը, քանի որ այն հարուստ է վիտամին C-ով, այն շատ օգտակար է արյան շրջանառության և ոսկորների առողջության համար։ Հաջորդը կոճապղպեղն է, իդեպ այն հեշտորեն մաքրվում է սովորական գթալի օգնությամբ։ Կոճապղպեղը հրաշալի կերպով հանգստացնում է նյարդերը, առավոտյան սրտխառնոցը, գլխացավերը, մարսողական խնդիրները, հրաշքներ է գործում մի խոսքով։ Հաջորդիվ մարացնում ենք թեի իմ ամենասիրելի խոտաբույսը, նանան, իսկ դուք մեկնաբանություններում գրեք, թե դուք ինչ խոտաբույսերով եք սիրում խմել թեյ։ Եվ վերջում ավելացնում ենք աղ, սև պղպեղ, ջուր կամ սառույցս ցանկության և միացնում բլենդերը։ Նախապես խորհուրդ եմ տալիս այս ամբողջ զանգվածը մարացնել փակ բլենդերի մեջ, որպեսզի ընթացքում չթափվի ձեր սիրելի սփրոցի վրա։ Լավ մանրացնում ենք և մեր առաջին հյութը պատրաստ է։ Երկրորդ հյութի համար մեզ անհրաժեշտ է գազար, կտրատում ենք ոչ շատ մանր կտորներով։ Իսկ դուք գիտեիք, որ գազարն օգտակար է ատամների և բերանի խորոչի համար, այն հեռացնում է ատամի մածուկից կամ սննդից մնացած հետքերը։ Եթե գիտեիք, ապա գրեք մեկնաբանություններում։ Ընտրում ենք մեր սիրելի խնձորը, ես ընտրել եմ դեղինը և կտրատում ավելացնում գազարի վրա։ Հիշում եք չէ, որ կոճապղպեղը հրաշքներ է գործում։ Ավելացնում ենք մի փոքր այդ հրաշքից։ Կտրատում ենք կես բազուկը։ Կցանկանամ, որ մեկնաբանություններում գրեք, թե ինչ օգտակար հատկություններ գիտեք բազուկի մասին։ Բոլոր այն մեկնաբանությունները, որոնց մեջ կլինի բազուկի մասին տեղեկություն, ես անպայման կլայքեմ և կմեկնաբանեմ։ Ավելացնում ենք ջուր կամ սառույց և միացնում բլենդերը։ Եվս մեկ անգամ ավիրում մեր սիրած սփրոցը։ Խեղճ սփրոց, ինչքան փորձությունների միջով անցավ նա մեզ հետ։ Ասեմ, որ բազուկի պատճառով շատ դժվար էր մարացնել այն ձեռքի բլենդերով, բայց դա մեզ մոտ իհարկե ստացվեց։ Կոճապղպեղ, գազար, նարինջ, կիտրոն, խնձոր և ջուր։ Կրկին մարացնում ենք գազարը։ Ես իհարկե գիտեի, որ գազարն օգտակար է բոյի համար, բայց այ որ աչքերի համար էլ է օգտակար, չգիտեի։ Իսկ դու գիտեիր։ Հաջորդիվ կտրատում ենք նաև խնձորը։
Իդեպ թարմ խնձորի հյութը հանգստացնում է նյարդերը, այդ պատճառով այն օգտակար է խմել նյարդային ցնցումներից հետո։ Չգիտեմ ինչու, որոշեցի այդ մասին ասել ձեզ։ Այո, նորից ավելացնում ենք կոճապղպեղ։ Մաքրում ենք նարինջի կեղևը, կտրատում և հանում բոլոր կորիզները։ Քամում ենք կես կիտրոնի հյութ ու ավելացնում ջուր կամ սառույց։ Եվ վերջապես իմ ամենասիրելի մասը։ Միացնում ենք բլենդերը։ Կարծես ասելիս լինեմ Մոնիկա, պտտիր վագրի գլուխը։ Իսկ դու գիտես որտեղից է այդ արտահայտությունը։ Դե ինչ վերջապես մեր առողջ, օգտակար, իմունիտետը բարձրացնող սմյուզիա հյութերը պատրաստել։ Հիմա միասին կփորձենք ու կհասկանամ, թե որ մեկն է ինձ ավելի շատ դուր գալիս, իսկ մեկնաբանություններում գրեք, թե որը կցանկանաք պատրաստել։ Դե ինչ, սկսենք երևի տոմատի սմուզից, այսինքն լոլիկի սմուզից, խառնում ենք։ Շատ համեղ է ստացվել, իսկական որ խանութներում վաճառում են, տոմատի հյութից շատ 100 անգամ ավելի համեղ է, չէի պատկերացնում, որ լոլիկի կոճապղպեղի նանայի համադրությունը կարող է այսքան համեղ լինել, ու ամեն մի բաղադրիչը հատած զգացվում է, թե նանան, թե կոճապղպեղը, թե սև պղպեղը, շատ համեղ է, դեռ սա իմ ֆովորիտն է, անցենք բազուկով տարբերակին, էլի խառնենք, սա մի փոքր պինդ է ստացվել, բայց դուք կարող եք ջուր և սառույց ավելացնել։ Սա նույնպես համեղ է ստացվել, հիմա կասեն շողիկը, ամեն անգամ ասում համեղ է ստացվել, համեղ է ստացվել, ասում համեղ է։ Այստեղ ավելի շատ զգացվում է բազուկի և կոճապղպեղի համը, այդպես գազարի ու մնացած բաղադրիչների համը շատ չի զգացվում, բայց նույնպես շատ համեղ է, բայց դեռ ֆավորիտը սա է։ Անցնենք նարնջով տարբերակին, էլի խառնենք։ Շատ համեղ է էլի, ու չէի պատկերացնում, որ նարնջի ու կոճապղպեղի համադրությունը կարող է այսքան հետաքրքիր ու համեղ ստացվել, կփորձեմ պատրաստել բոլորից էլ, մեկ ու մեջ, որպեսզի չհոգնեմ ինչ-որ մի տարբերակից, բայց ամենաշատը իհարկե հավանեցի այս տարբերակը, որովհետև շատ համեղ է ստացվել։ Դուք էլ ինքներդ որ պատրաստեք, կհամոզվեք։ Դե ինչ, մեկնաբանություններում գրեք, թե հաջորդը որ ֆաստֆուդի մասին կցանկանաք, որ լինի տեսանյութը, անպայման պատրաստեք լոլիկոյս, չնայած բոլորն էլ շատ համեղ են ու շատ օգտակար են, կօգնեն ձեզ պահպանել ձեր իմունիտետը, կարգավորել դա, հիմա ես հաստատ իմունիտետս բարձրացնելու կարիք ունեմ կորոնավիրուսից հետո։ Մեկնաբանություններում գրեք, թե ով է վարակվել կորոնավիրուսով ու ինչ սիմպտոմներ է ունեցել, ծանր է տարել թե ոչ, ես կկարդամ ու կվայելեմ իմ լոլիկով սմուզին։ Դե ինչ, կհանդիպենք հաջորդ անգամ շատ շուտով, եթե գրեք մեկնաբանություններ, լիքը-լիքը, լայքեր, լիքը-լիքը ու անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին ու սեղմեք զանգակը, քանի որ դա նույնպես շատ կարևոր է։ Հաջողություն!